Ֆորտունայի եթերում կիրակնորյա մոլորակն է, բարև ձեզ։ Եվ այսպես այս շաբաթը ևս բուրուն աշխատանքային էր, հատկապես աշխին գան լոռու մարզպետանը և մարզի համայնքները։ Այս շաբաթ ևս շարունակվեցին տարեկան հաշվետվությունները, լոռու մարզպետ Արթուն Ալբանդյանը իր հաշվետվության օրը պատասխանեց նաև լրագրողների հարցերին, ասուլիսի մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարզի ղեկավարի 2016-ի առաջին ասուլիսն է մարզպետին ուղված հարցերի զգալի մասը 2016-ի սպասելիքներին է վերաբերում, ինչպես 2015-16-ը ևս մարտահրավերների տարի է լինելու, քանի որ մարզը հիմնականում արդյունաբերական է, ուստի պայմանավորված աշխարհաքաղաքական իրավիճակով ու համաշխարհային շուկայում մետաղի գների կտրուկ անկմամբ լուրջ դժվարություններ ունեցանք դեռ 15-ին։ Այս տարին ևս լի է մարտահրավերներով ու մեզնից մեծ ջանքեր են պահանջելու սոցիալական խնդիրները մեղմելու, տնտեսական իրավիճակը կայուն պահելու համար, նշեց Նալբանդյանը, այդուհանդերձ կարվի հնարավորը իրավիճակը ավելի բարելավելու նպատակով։ Այս ուղղությամբ ինչ կձեռնարկվի պետական միջոցներով և մասնավորապես մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրերով, ի վերջո 16-ին հրատապ ծրագրեր կարվեն, թե ոչ։ Հրատապ ծրագրերի մասով դեռ քննարկումներ կառավարությունում չեն իրականացրել, բայց անցած տարվա մեր պայմանավորվածության համաձայն վստահ եմ ու համոզված, որ այս տարի նույնպես մարզին կհատկացվի հրատապ ծրագրեր իրականացնելու համար որոշակի չափով ֆինանսական միջոցներ, ուղղակի այս պահին դժվարանում եմ պատասխանել, թե որքան կլինի այդ ֆինանսական միջոցների չափը։ Արդյունաբերական մարզին մտահոգող հարցերից գլխավորն էլ հնչեց, ինչ ճակատագիր է սպասվում մարզի արդյունաբերությանը, արդյունաբերական երբեմնի հսկա մարզ կենտրոնում և մարզի այլ համայնքներում գործող ընկերություններին, որտեղ էլ հենց 2015-ից հարկադիր պարապուրդի ուղարկվեցին զգալի թվով աշխատակիցներ։ Մենք հստակ սեփականատերերի հետ չկարողացանք հասկանալ, թե աշխատողների ճակատագիրը ինչ է լինելու, համենայն դեպս նրանք էլ շահագրգռված են, որ իրենց մասնագետ աշխատողներին չկորցնեն, փորձում են ինչ-որ ձևով կապը անընդհատ պահել, որպեսի հնարության դեպքում նորից վերաբացվի, ինչ վերաբերվում է Աղթալա, Շամլու, Ալավերդի և Թեղուտ համայնքներում հանքարդյունաբերությանը, ապա պետք է ասեմ, այնտեղ էլ վիճակը այդ հանել բարվոք չի և մենք եկանք այն գոնե ընդհանուր հայտարարի, որ հիմնարկ ձեռնարկություններ չփակվեն, այլ գոնե կրճատումներ լինեն։ Հիմա կրճատումների ընթացքում է նաև Ալավերդի, ACP գործարանը, նաև Աղթալան, նաև Թեղուտը, այնպես որ մի փոքր ցավոտ կլինի արդյունաբերության և աշխատատեղերի մասով, համենայն դեպս տա աստված ես լավատես եմ, որ գոնե առաջի եռամսյակից հետո համաշխարհային շուկայում մետաղի գները ինչ-որ չափով կբարձրանա և արդյունաբերության վիճակը նույնպես կլավանա։ Վանաձոր Կիմպրոմի մասով հստակ ոչինչ չկա, ավելին մարզի ղեկավարը դրականն ասել դժվարացավ, ինչ վերաբերում է կառուցվելիք էլեկտրակայանին, ժամանակից առաջ ընկնել և հայտարությամբ հանդես գալ մարզպետը չցանկացավ, այդուհանդերձ նշեց։ Էլեկտրակայանը հնարավոր է ջեկը վերակառուցվի, վերաբացվի, հիմա բանակցությունների փուլում են, բայց շատ շուտով մենք նաև տեղեկատվություն կտանք հստակ, թե ինչ կարգի ներդրումների մասին է խոսքը և կոնկրետ որ կազմակերպությունը կամ որ ֆինանսական խողովակներն են ներդրումներ կատարելու։ Բայց որ ջեկի մասով պայմանավորվածությունները շարունակվում են և բանակցությունները շարունակվում են, ես հստակ դրա մասին կարող եմ ձեզ բոլորիդ ի ուրախություն տեղեկացնել և շատ հավանական է, որ այդ ծրագիրը ստացվի մարզում։ Փոքր և միջին ձեռնարկատիրության, ինչպես նաև մասնավոր հատվածի զարգացումը մարզում աղքատության կրճատման ու տնտեսական զարգացման ամենակարևոր ուղություններից մեկն է 2015 թվականին Հայաստանի փոքր ու միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի լորու մասնաճյուղը հաջողությամբ շարունակում է իր աշխատանքը մարզում։ Փոքր և միջին ձեռնարկատիրության բնագավառում քայլեր կձեռնարկվեն նաև 2016-ին։ Մենք ակտիվ աշխատելու ենք Էկոնոմիկայի նախարարության հետ, ակտիվ աշխատելու ենք նաև մարզում գործող ՓՄԾ-ի հետ և մի քանի անգամ նաև սկսնակ տնտեսվարողների հետ, տարբեր միջազգային կառույցների հետ մենք քննարկում սեմինարներ ենք անում։ 2016-ին տարին տեխնոլոգիական կլինի Վանաձորի տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը, շահագործման կհանձնվի աշխատանքներ կտարվեն Թումո կենտրոնի շուրջ։ Դեպետի հովտում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին ուղված քայլեր եւս կան Smart կենտրոնը կգործի Աղետի գոտու բնակավայրում պետական աջակցությամբ իրականացվող բնակարանային ապահովման ծրագրի ընթացքի մասին եւս խոսվեց։ Ծրագրի
հեռու են ճանաչվել 1650 ընտանիք, որից Վանաձոր քաղաքում 22-ը, Սպիտակում 249-ը, Ստեփանավանում 47-ը եւ 33 գյուղական բնակավայրերում 1332 ընտանիք։ 2008-2015 թվականներին իրականացված ծրագրերի շրջանակներում ծրագրի շահառու ճանաչված 1650 ընտանիքներից լուծվել է 1268 ընտանիքի բնակարանային խնդիրները, որոնցից Վանաձորում 8, Սպիտակում 129, Ստեփանավանում 47, 33 գյուղական բնակավայրերում 1014։ Հայաստանի Հանրապետության Լոռու մազի բնակավայրերում դեռևս լուծված չեն ծրագրի շահառու ճանաչված 382 ընտանիքների բնակապահովման խնդիրները, այդ թվում Վանաձորում 14, Սպիտակում 50, 1 սենյակի հավակնող ընտանիքներ, 33 գյուղական բնակավայրերում 318 ընտանիք։ Լոռու մազի 33 գյուղական բնակավայրերում ծրագրի շահառու ճանաչված 318 ընտանիքներին ֆինանսական աջակցություն տրամադրմանը կառավարությունը կանդրադառնա 16-ի ընթացքում։ Նշված 13 շահառու ընտանիքների հետ Լոռու մարզպետը կնքել է համապատասխան պայմանագրեր եւ սույն թվականի դեկտեմբերի 18-ի դրությամբ բոլոր շահառուները ստացել են 3-ական միլիոն դրամ, ընդհանուրը 39 միլիոն դրամ։ Վերանշված որոշմամբ հատկացված գումարից 60 միլիոն դրամը նախատեսված է Վանաձոր քաղաքում բազմաբնակարանային շենքերում բնակարան կորցրած 14 ընտանիքների բնակարանային պայմանների բարելավման համար բնակարանների գնման վկայագրերի միջոցով։ Գործընթացն սկսված է արդեն 10 ընտանիքի հետ կնքվել է պայմանագիր ու հատկացվել ԲԳՎ-ներ։ 4 ընտանիքի հետ աշխատանքները ընթացքի մեջ են։ Եվ պարտադիր չէ միայն Սպիտակ համայնքում այդ բնակարանները ձեռք բերեն, հանրապետության ցանկացած բնակավայրում, ցանկացած համայնքում իրենք կարող են բնակարաններ ձեռք բերել։ Այսինքն այս տարի նաև մենք ի վիճակի կլինենք լուծելու Սպիտակի այդ 51 սենյակի հավակնող շահառուներին, և ինձ թվում է արդեն 2016-ին սա կարելի է լուրջ հաջողություն արձանագրել որպես, իսկ ինչ վերաբերվում է 33 մեր գյուղական համայնքներին, որտեղ շահառու է ճանաչվել 318 ընտանիք, ապա այս տարի առաջի երամսյակից հետո կամ երկրորդ տարվա կիսամյակին մենք ավելի հստակ կանդրադառնանք այս հարցերին և ավելի կոնկրետ կպատասխանենք, թե 318 ընտանիքը գյուղական բնակավայրերի երբ կունենան իրենց բնակարանները։ Ասուլիսին հնչեցին հարցեր, ինչպես համայնքների խոշորացման պիլոտային ծրագրի արդյունքներին վերաբերող, այնպես էլ քամու պատճառած վնասներին։ Բոլոր հարցերն ստացան պատասխաններ։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա նադառնանք խնդիրներին։ Այս շաբաթ ևս Մոլորակ լրատվականը ներկայացրեց մարզի վթարային շենքերն ու դրանց խնդիրները։ Հաջորդիվ թեմատիկ նյութերի շարք։ Երկաշարժի հետևանքով վնասներ է կրել նաև այս շենքը։ 27 տարիների ընթացքում շենքի մի մասը առանձնացել է մյուսից և թեքվում է դեպի ձորը։ Ճեղքերը մոտ 13 սանտիմետր են ու օրոցով ավելի են լայնանում։ Լոռու մարզի Թումանյան համայնքի 3-րդ փողոցի 9-րդ շենքը նախատեսված է եղել 4 ընտանիքի համար, սակայն ներկայումս բնակվում է 2-ը։ Այս 4 տարիներին նույնի մեկը չեկածություն կանի, որ մարդիկ ապրում են այս քանդող շենքի մեջ։ 57-ամյա Սամվել Պետրոսյանը բնակիչներից մեկն է, նրան առաջարկում են լքել շենքը, բայց չեն ասում ուր գնալ։ Վերջինս էլ ապրելու տեղ չունի։ Պետրոսյանը ինչ որ չափով վերանորոգել է տունը, բայց ապարդյուն։ Գնալիս գնալով արդեն սկսել է իջնի շենքը։ Նստումա, մի ես չգիտեմ, դրա տակ ջուր կա, ինչ չկա, չեն եկել նայեն լա, մի հատ ստուգ են, ատենան տակը ջուր կա, թե ինչից է իջնում դա։ Ճակճկված պատերը ավելի վտանգավոր են դառնում տեղումների ժամանակ, տանիքը նույնպես վերանորոգման կարիք ունի, անձրևաջրերը լցվում են տուն, շենքում չկան անգամ կենցաղային և կոմունալ պայմաններ։ Այս շենքը, որ նստումա, տանիքը օբշի լրիվ շիֆերները տարակումա, հեռանում այրարից։ Սամվել Պետրոսյանը բազմիցս դիմել է Թումանյանի քաղաքապետարան, պատկան մարմինների կողմից շենք ուսումնասիրվել է, բայց ոչ մի որոշում չի տրվել, նշում է Պետրոսյանը։ Գնալով սկսեց շենքը գնալը, արդեն նստեր, դիմեցին քաղաքապետարան, մարդիկ կանչեցին, եկան նկարահանեցին ու եկան նայեցին ու գնացին, ոչ մի արդյունք էլ չեն տվել։ Հմելելի, վախելով ապրում ենք մեջը։ Սամվել Պետրոսյանը նշում է, որ պատրաստ է վերանորոգել շենքը, բայց նրան օգնություն է անհրաժեշտ, սեփական միջոցներով չի կարող, ոչ ինքն է աշխատում, ոչ էլ իր զավակները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Թումանյան։
Շենքի առաջնային խնդիրը տանիքի վթարային վիճակն է, վնասված տանիքից անձրևաջրերը հասնում են մինչև երկրորդ հարկ, ջրհորդանների բացակայությունը կամ եղածի անմխիթար վիճակը ավելի են խալխլում շենքի պատերը։ Սարսափելի վիճակ է, սա տները կաթմում։ Մետրոներ են տնում տակին, որ անձրևի կաթիլները ներքևի հարկերը գոնե չիշնեն։ 5-րդ հարկի մինչև առաջի հարկը ջրերը կաթում են։ Եվ 5-րդ հարկի ապրողներն է, բնականաբար էլիտները շատ վատ վիճակում են, պատերը թրջվում են։ 5-րդ հարկում բնակվող Սերինե Սարգսյանը նշում է, որ տեղումների ժամանակ ջրը լցվում է տուն, արդեն վնասված պատերը դարձնելով առավել խոցելի։ Ամեն անձրևի ժամանակ, յուրաքանչյուր ձնի ժամանակ վերևից շռվալով թափում է ջուրը։ Մենք ինչով ենք մեղավոր, որ 5-րդ հարկում ենք ապրում։ Մեր խնդիրը մեր տանիքն է, մեզ օգնող չկա, մեզ նայող չկա, մենք մոռացված ենք, մեր շենքը մոռացված չենք։ Շենքը կոոպերատիվ է, կառուցվել է մանկավարժների ներդրումներով, կառուցումից մինչև օրս ոչ մի համատիրության չի պատկանում, 88-ի աղետից մեծ վնասներ է կրել, բնակիչները նշում են, որ մինչև օրս ամրացման ոչ մի աշխատանք չի կատարվել։ Շենքը երկար շարժից հետո գտնվում է վթարային վիճակը, ու վերանորոգելու է տանիքը, գրիշը, սարսափելի վիճակում է, մեկ էլ այս հայատներն է վերանորոգելու։ Ներսիսյան 11 շենքի բնակարանների գրեթե 50%-ը բնակեցված չեն, բնակիչներից ոմանք արտագաղթել են, ոմանք տեղափոխվել են ուրիշ բնակարաններ։ Կոոպերատիվի լիազորը նույնպես գտնվում է արտերկրում և շենքի բնակիչների խնդիրները մնում են չլուծված։ Տարիներ առաջ բնակիչները գումար էին հավաքում, որպեսզի լուծեն խնդիրները, սակայն այդ գումարը իր նպատակին չէր ծառայում։ Բնակիչներից ոմանք քննարկում են շենքը համատիրության հանձնելու հարցը, բայց մտավախություն կա, որ գումարները կմուծեն, սակայն խնդիրները չեն լուծվի։ Եթե համատիրությունը տիրություն կանի, լավ կլինի, բայց եթե տիրություն չի անելու, նույն վիճակի մեջ է լինելու, ինչ իմաստ ունի, այսպես թե այնպես։ Ներսիսյան 11 շենքի բնակիչները պատրաստակամություն են հայտնում ծրագրի առկայության դեպքում որոշակի ներդրում ունենալ շենքի տանիքի վերանորոգման աշխատանքներում։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ 1972-ին շահագործման հանձնված շինարարների փողոց թիվ 7 շենքը Վանաձորի 84 վթարայիններից մեկն է։ Քաղաքապետարանի տրամադրած տեղեկատվության համաձայն այն ունի վթարայինության 3-րդի միջին աստիճան։ Թեև արտաքուշ շենքի պատերից մի քանի քարբացակայում է, սակայն լուրջ խնդիրներ այստեղ չկան։ Համենայն դեպս բնակիչները չցանկացան դրանց մասին բարձրաձայնել։ Նույն փողոցի թիվ 15 շենքում խնդիրների տարբերություն նախորդի շատ կան։ Այս շենքը ևս վթարայինության նույն կարգն ունի։ Բնակիչներից ոմանք իրենց միջոցներով նորոգել են իրենց տարածքը, իսկ նրանք, ովքեր հնարավորություն ունեն, շարունակում են լուրում ուշտանել իրենց բեռը։ Ամիսներ առաջ 4-րդ հարկի բնակչուհիներից մեկի ահազանգով նկարահանումներ էին իրականացրել վերին հարկերում։ Այստեղ տեսարանը ավելի քան զարհուրելի էր։ Անձրևներից ու ձնից խարխլված տանիքի տակ 5-րդ հարկում տարաների ու պոլիեթիլենե դոբրակների տակ կոտրտված սալեր էին։ Այն ժամանակ, երբ դրանք պետք է առաստաղը պահեին, մյուսներն էլ պատերը։ Ի վերջո հատակին շարած հնամաշակուսն էլ կաթոցքներից կամ ավելի ճիշտ կլինի ասել հեղեղներից չեն փրկում ներքևի հարկերի բնակիչներին։ Այստեղ նաև կոյու ուղագծերն էին վթարված։ Իրավիճակը չի փոխվել, ուստի 5-րդ հարկի տները մեծ մասամբ բնակեցված չեն։ Բնակիչները, սակայն, վախենում են իրենց խնդիրների մասին բարձրաձայնել, ասում են, թե իբր լավ պայմաններում ենք ապրում, դրանից էլ կզրկվենք։ Իսկ ինչպես պետք է համապատասխան կառույցներն իմանան և արձագանքեն, եթե համարձակ չեք բարձրաձայնում։ Ի վերջո, ձեր խնդիրների մասին է խոսվում, հարգելի հեռուստադիտողներ։ Շինարարների փողոցի 17 շենքում խնդիրներ ևս կան, հիմնականը տանիքի նորոգման հարցն է։ Շքամուտքերի բարեկարգման կարիքը, ջրհորդանների հնամաշ վիճակն էլ իր հետքն է թողնում առաջինից 3-րդ հարկերի բնակարանների պատերի վրա։ Վերջերս կոսմետիկ նորոգում իրականացրած տան պատերն արդեն բորբոսնում էին։ Հիմնականում, որ վերցնենք, ընդ է տանիք չկա, մի երկու հոգի իրենց ուժերով ժեշտից, թիթեղից արել են, բայց մի փոքր մասա դա։ Տանիքի մի կողմ իջել արդեն, թեթևակի համարի 7-8 սանտ իջել է դեպի այն կողմի վրա։ Եթե համեմատական տանելու լինենք վթարայինության նույն 3-րդ կարգի շենքերի հետ, կնկատենք, որ այստեղ խնդիրների թիվն այնքան էլ շատ չէ։ Դրա պատճառը բնակիչների համախմբվածությունն է։ Խնդիրները լուծում են միասին ու այլևս հույսը չեն դնում համատիրության վրա։ Մեկ տարի առաջ մեկ խոսքի գալով դուրս եկան համատիրության կազմից և որոշեցին իրենց խնդիրներին անձամբ լուծում տալ։ Գնացել ենք, դիմել ենք, ասել են վաղը կգանք, մյուս օրը կգանք։ Հիմնական բան չի լուծվի։ Տանիքում կարող է պատահի, ասենք, 1000-ից 1, 2-ը շիֆեր բերել տեղադրել են։ Եթե էլ ասենք, շուտ վա բան են պատմում, ասենք մի 10-15 տարի առաջ վա բան էլի, դեմեք էլ, որ մեր տանիքը շատ չափից դուս լավ չի, ստիպած դուրս եկանք համատիրի բան, մեր մար առանձին համատիրություն ենք ստեղծի, ունիսի մեկից,
Ու լավ է փառք ասում։ Այս ամռան համար շատ ծրագրեր են նախատեսել, սակայն մինչ օրս հասցրել են մասամբ բարեկարգել շենքի բակն ու խաղահրապարակը։ Լրացուցիչ օգնություն իհարկե չեր խանգարի, նշում են։ Խնդիրներից առանց լուծման է մնացել աղբարկղերի հարցը։ Երեք աղբարկղերից երկուսը բարվոք վիճակում է, իսկ երրորդի պատերը չկան։ Ստացվում է եղած թե չեղած միևնույնն է։ Աղբահանության ընթացքից շատ չեն բողոքում, խնդրում են միայն փոխարինել աղբարկղը։ Մեր շենք ամենամաքուր շենքերից է, եթե ձեզ ասեմ, որ ամառը ձմեռն է, մենք ոչ բավական ձուն չենք ունենում։ Միշտ մաքուր է, համախմբված չենք։ Այդ արկղի համար քանի անգամ դիմել ենք, մասիսնել ասի, չեն բերում երրորդ արկղ դնել, որ երեք հատ էլի, որ աղբը չթափի։ Սենց ասած արկղը կա, կողքերը չկա։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Կիրակնորյա Մոլորակի շրջանակներում շահունակում ենք ներկայացնել նաև հոգևոր դաշ շաբաթվա խորհրդի մասին։ Ինչն է կարևորում այս շաբաթ գուգարած թեմը, իմացեք տեսանյութից։ Ողջույն, սիրելի բարեպաշտ ժողովուրդ, այս շաբաթ մեծ պահքի 4-րդ կիրակին է, որը դարձյալ իր անվանում ստացել է օրվա ավետարանական հատվածից, անվանվելով անիրավ տնտեսի կիրակի։ Առաքում պատմվում է, որ մի մեծահարուս մարդ մի տնտես ուներ, ում մասին անբաստանություն եղավ, թե տիրոջ ունեցվածքը վատնում է։ Տերը կանչելով նրան պահանջում է տնտեսության հաշիվը։ Տնտեսը մտածելով իր ապագա անելիքների մասին, թե հետագայում ինչպես պետք է ապրի, քանի որ աշխատել չի կարող, իսկ մուրալ ավանչում է։ Կանչում է տիրոջ պարտապաններին և յուրաքանչյուրին պարքի մի մասը շնորում, այսպիսով շահելով նրանց բարեկամությունը։ Տերն իմանալով նրա արարքի մասին, գովում է անիրավ տնտեսի հնարամտությունը։ Եվ վերջում ավելացնում է ասելով. «Անիրավ մամունայից ձեզ համար բարեկամներ շահեցեք»։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, ինչպես գիտեք, Քրիստոս իր առակների մեծ մասը վերցնում էր առօրյա ժողովրդի կյանքից, որպես օրինակ բերելով նրանց։ Այս առակը ևս բացառություն չէր։ Քրիստոս այս առակը պատմեց այդ ժամանակներին շատ տարածված մեծահարուսների օրինակով, որոնց մեջ էին մտնում իրեն շրջապատող փարիսեցիներն ու օրենսգետները, նրանց ասելով, որ ինչպես օրվա տարածված երևույթներ, մեծահարուսները ունենում էին տնտեսներ, և տարվա մեջ 1-2 անգամ նրանց կանչում էին հաշվետվություն պահանջելու։ Այս անգամ էլ առակով ցույց է տալիս, որ Աստված ամեն մեկիս, լինենք մեծահարուս թե աղքատ, մեզ տնտես է կարգել այս կյանքում, և մեր կյանքի ավարտին մեր տնտեսությունն է պահանջելու։ Հրեական այդ ժամանակ շատ տարածված մի գեղեցիկ ասացված կար, որտեղ ասում էին. «Հարուստներն այս կյանքում են օգնում աղքատներին, իսկ աղքատները այն կյանքում հարուստներին»։ Այս խոսքով տեսնում ենք, որ այս կյանքը ճիշտ տնորինելով կարող ենք արժանանալ հավիտենական հարկերից ներս ընդունելուն, իսկ այն մեր կյանքի կարճ ժամանակահատվածը, 60 և 70 տարիները, որ տրված են մեզ անիմաստ վատնելու համար, սխալ տնտեսություն անելու համար, ինչի համար Աստված մեզ հավիտենական հարկերից ներս պետք է ընդունի։ Աստված կոչ է անում բոլորիս ասելով. «Մամոնայից ձեզ համար բարեկամներ շահեք»։ Մամոնան արաբերերից թարգմանաբար նշանակում է ունեցվածք, հարստություն։ Պատմում են, որ մի մեծահարուս մարդ, ով իր տնտեսությունը անիրավ կերպով էր վարում, Աստված հայտնվում է նրան և ասում. «Տուր ինձ այն, ինչ ես քեզ չեմ տվել, և մարդկանց տուր այն, ինչ ես քեզ եմ տվել»։ Այս մարդը ասում է. «Տեր Աստված, սիրտս, կյանքս, հոգիս քեզ եմ տալի»։ Աստված ասում է. «Ոչ, դա ես քեզ եմ տվել, դա մարդկանց տուր»։ Այնուհետև ասում է. «Ամբողջ հարստությանս կեսը քեզ եմ տալիս»։ Աստված ասում է. «Դարձյալ սխալվեցիր, դա դու մարդկանց, դա ես եմ քեզ տվել»։ Մարդը հասկանալով ինչումն է խնդիրը ասում է. «Ես քեզ եմ տալիս իմ մեղքերը»։ Աստված ասում է. «Ապրես, ինձ տուր մեղքերդ, իսկ ինձ տված ամեն բարիք տուր մարդկանց և բարեկամներ շահիր»։ Սիրելի հավատացյալներ, Աստուծո տված տնտեսությունը ճիշտ պետք է վարենք այս կյանքում մեզ համար բարեկամներ շահելու համար։ Աստված այս առակով յուրաքանչյուրիս կոչ է անում ասելով. «Գնա, ողորմություն արա, բարեկամներ շահիր, որպիսի քո կյանքի ավարտում, երբ տնտեսությունդ պահանջեմ, մարդիկ քեզ չմեղադրեն անիրավության մեջ»։ Սիրելի հավատացյալներ, ճիշտ վարելով մեր տնտեսությունը, արժանանանք տիրոջ գովեստին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն»։ Թողարկման մյուս թեմաները կարճատև դադարից հետո։
Աստղիկ բժշկական կենտրոնի ախտորոշիչ բաժանմունքում մագնիսար ռեզոնանսային շերտագրումն իրականացվում է միակ Հայաստանում Սիմենս ընկերության վերջին սերնդի 3 թիմ մագնիսար ռեզոնանսային սարքով։ Այն թույլ է տալիս ստանալ բարձրորակ ախտորոշիչ երաչափ և քարաչափ պատկերներ, ապահովում է արագ և որակյալ տվյալներ, հնարավորություն տալիս հետազոտել և ստանալ տարբեր օրգան համակարգերի ամբողջական պատկերներ։ Վստահեք մեր բարձրակարգ փաստագետներին, Աստղիկ բժշկական կենտրոն, եվրոպական չափանիշներին համապատասխան կլինիկա, հասանելի բոլորին։ Շառնակում ենք թողարկումը, շաբաթն առանձնացավ նաև բարեգործություններով, անցնող օրերին Տաշիրում ավարտվեց իսկ Ստեփանավանում մեկնարկեց Կարեն Կարապետյանի կողմից դրվող սննդամթերքի բաշխումը։ Ի դեպ Ստեփանավանում այսօր օգնություն չի բաշխվել հանգստյան օրերից հետո, այն կվերսկսվի 2 շաբթի առավոտյան և կշարունակվի այնքան, մինչև վերջին մարդը ստանա հասանելիքը։ Լոռումարզի Տաշիր քաղաքում օրը սկսվել է բարի լուրով, սննդամթերք է տրամադրվում։ Կորտոնականալով լսեցին, որ հայտարարություն են տվել հարոսակիրներին օգնությունքը։ Առավոտյան ժամը 10-ից, ինչպես Ֆորտունան տեղեկացրել էր, մեկնարկել է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրամադրվող սննդամթերքի բաշխումը։ Վաղ առավոտից մինչև 3 Կարի ֆաբրիկայի առջև հերթեր գոյացան։ 120 տոննա և ավելի ահա այսքան սննդամթերք է հատկացվելու ինչպես Տաշիրի, այնպես էլ Թումանյանի ու Ստեփանավանի տարածաշրջանների բնակիչներին, գյուղական համայնքներում օգնությունը կտրվի բոլորին առանց բացառության։ Պատճառը ըստ Կարապետյանի գրասենյակի այն է, որ համեմատած քաղաքային համայնքների գյուղերում աշխատանք հիմնականում չկա, ուստի կարիքավորներն ավելի շատ են, իսկ քաղաքային համայնքներում օգնությունը տրամադրվում է փարոս համակարգում գրանցվածներին։ Սակայն Կարեն Կարապետյանի որոշմամբ բոլոր նրանք, ովքեր ունեն օգնության կարիք, սակայն անապահովության համակարգում գրանցված չեն, կարող են դիմել օգնության բաշխման կետեր և ստանալ սննդամթերքը։ Ի դեպ Տաշիրում հերթեր գոյացան նաև դիմումների ընդունման կետում։ Մեր պատգամավորը այսպես ասում, եթե մարդը գալիս է, դիմում է, որ օգնության կարիք ունի, ուրեմն նրան պետք է օգնել։ Ցանկացած մարդով գալիս է, ասում է, որ այդ օգնության կարիքը ունի, անպայման մենք նրան օգնենք։ Ասեմ, որ առաջորդն է, բաժանում ենք, ձեր հայտարարությունը շնորհակալ եմ, ժողովուրդը լավ տեղակ է եկել է, և ես հերթը, որ այսօր կա, մի քիչ էլ մարդիկ նեղվում են այդ հերթից, նրանից էլ, որ անհանգիստ են, բայց բացադրում ենք, ասում ենք, որ մի քանի օր բաժանելու ենք, հանգիստ գնում են, երբ իրենց հարմար է, գալիս են ստանում։ Տաշիրում սննդամթերքի բաշխումը կավարտվի, երբ օգնություն ստացողների հոսքը պակասի, մինչև վերջին մարդը սա սկզբունք է։ Առաջիկա օրերին սննդամթերքի բաշխումը կսկսվի նաև 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներում, ժամանակացույցի մասին Ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Աստված միշտ իրագործ այն հաջողություն, որ միշտ նայում է ժողովրդին։ Լավ է, միշտ լավ ժողովրդին նայած է, հալալյանի։ Մենսապատիվ գոյինք, որ իդան ճան մոմենտին, իդնեղ մոմենտին, մսի օգնություն կուտ։ Սննդամթերք է տրամադրվում նաև ընտրատարածքի բոլոր մանկապարտեզներին առանց բացառության։ Տաշիրում այսօր նաև նուհերի ներկայացուցիչներն էին եկել օգնության ետևից։ Հարցին, թե արդյոք ունեն մանկապարտեզները այս աջակցության կարիքը, չէ՞ որ համայնքապետարանների հոգացության տակ են կառույցները, պատգամավորի օգնականը պատասխանում է, օգնության կարիք գուցե այս դեպքում չկա, բայց երեխաները հավելյալ սննդի կարիք հաստատ ունեն։ Կարապետյանի նպատակը հենց սա է, փոքրիկների սիրելի սննդակարգը հագեցնել քաղցրավենիքով ու անհրաժեշտ այլ սննդամթերքով։ Փառք Աստծո, հիմա քաղաքային բյուջեները բավականին միջոցներ ունեն, բայց միևնույնն է, այդքան չունեն, որպեսզի երեխաների սնունդը բազմազան լինի, բազմատեսակ լինի, քաղցրավենիք, դե երեխա են, քաղցրավենիք շատ լինի, թխվածներ շատ լինեն, ուստի այստեղ նույնպես Կարապետյանը ճիշտ որոշեց, որ գիտեք, երեխային լավ սնունդից վնաս չկա, թող շատ լինի։ Мы вносим большую благодарность за то, что они смотрят нас, детские сады, в первую очередь, потому что я долгие годы работаю в детском саду, и они нам очень-очень помогали всегда. И от имени всех жителей я тоже выношу большую благодарность за то, что они нас не забывают, нам помогают. Огромное спасибо Шат-Шат, Шнуракалюцюным Хайтнум. Այսպիսով սննդամթերքի բաշխման գործընթացը սկսված է, բեռնատարները այլ համայնքներում ևս չեն ուշանա, իսկ այսօր գոյացած հերթերն ու անապահովության համակարգում չգրանցվածների հարյուրավոր դիմումները վկայում են այն մասին, որ օգնության կարիքը իսկապես կա, նշում է Կարեն Կարապետյանի օգնականը։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Տաշիր։
Նախորդին Ստեփանավան ներկրված սննդամթերքի բաշխումը ինչպես նախապես խոստացվել էր սկսվեց այսօր, ինչպես Տաշիրում, այնպես էլ Ստեփանավանում բաշխման կետում վաղ առավոտից հերթեր են գոյանում։ Հիշեցնենք, որ սննդամթերքը տրամադրվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից 32-րդ ընտրատարածքի բնակչությանը, ինչպես նաև նախադպրոցական ուսումնական բոլոր հաստատություններին։ Տաշիրում սննդամթերքի բաշխումն արդեն ամբողջությամբ ավարտված է, Ստեփանավանում եւս գործընթացը կտևի այնքան, մինչև վերջին մարտը ստանա օգնությունը։ Հիշեցնենք նաև, որ սննդամթերքը տրամադրվում է Փարոս համակարգում գրանցվածներին, սակայն ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ բոլոր նրանք, ովքեր գրանցված չեն, բայց ունեն օգնության կարիքը, կարող են դիմել իրենց համայնքում բաշխման կետեր եւ ստանալ օգնությունը։ Թե ինչու նաև սոցիալական հանապով ցուցակներից դուրսել ենք տալիս մարդկանց, որովհետև գիտեք ինչ, չնայած այդ համակարգը բավականին արդյունավետ աշխատում է, ահագին երկար տարիներ, իրոք բավական նոգնել է մարդկանց, բայց դեռևս կատարյալ չէ եւ երբեմն իրոք կարիկավոր մարդիկ դուրս են մնում այդ ցուցակներից, ուստի պատգամավորը հանձնարարեց, որ եթե մարդը գալիս է դիմում է, ուրեմն նա կարիք ունի եւ մենք անպայման այդ մարդկանց նույնպես ընտանիքներին կհատկացնենք մեր աշխատ օգնությունը։ Եզրակացությունը ճիշտ էր, Ստեփանավանում եւս բազմաթիվ էին օգնության համար դիմողները, պատգամավորի Տաշիրի գրասենյակից վստահեցնում են, որ բոլորին կբավականացնի նախատեսված 120 տոննա եւ ավելի սննդամթերքը, անհրաժեշտության դեպքում էլի կներկրվի։ Այսօր Ստեփանավանում սննդամթերքի ետևից էին եկել նաև նախադպրոցական ուսումնական հաստատությունների պատասխանատունները, բոլոր մանկապարտեզները ստացան հասանելիքը, տնօրենները վստահ են, սննդամթերքը կնպաստի, որ փոքրիկները հավելյալ սնունդ ստանան։ Եվ սա իհարկե առաջին անգամը չէ, բազմիցս անգամ երկարատև տարիներ տրվում է այս օգնությունը։ Չենք զարմանում այսօրվա այս օգնության, քանի որ սա միշտ եղել է, ամեն տարի երեխաներին աջակցում են։ Առաջիկա օրերին սննդամթերք կներկրվի նաև 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներ, այլ համայնքներում բաշխման օրերի մասին ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Սարգիս Գոգորյան, Համլետ Պապանյան, Աշիկ Հարությունյան, Մոլորակ, Ստեփանավան։ Այժմ առաջարկում եմ դիտել տեսանյութը շաբաթվա ամենաաղմուկահարույց դեպքերի մասին։ Ողբերգական դեպք Լորիում, նախորդային Լոռու մարզի Թեղուտ համայնքի տարածքում գտնվող պղնձամոլիբդենային հանքավայրի 9 մետր խորությամբ հորանի մեջ է ընկել քաղաքացի։ Այդ մասին մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել 14:00-ի սահմաններում։ Դեպքի վայր մեկնած Թումանյանի փրկարարները եւ Լեռնափրկարարները ուշ երեկոյան մեծ դժվարությամբ հատուկ ճոպանների միջոցով հորից դուրս են բերել Ալավերդի քաղաքի բնակիչ 57-ամյա Հայկ Սահակյանի դին, ով գործարանի աշխատակից էր։ Փրկարարները ժամեր շարունակ գետնիտակար հեստական ճանապարհ են բացել, դուրս թափել հանքանյութը, որի տակ սակայն գտնվել է աղաց։ Փոքր սխալի դեպքում տեղի կունենար հերթական ողբերգությունը։ Վաշեմատինյան, Մոլորակ, Թեղուտ։ Լոռու մարզի Վահագնի գյուղում սպանություն է տեղի ունեցել, սպանվածը երկու անչափահաս երեխաների հայրը։ Ըստ տեղեկությունների, փետրվարի 22-ին ժամը 1:30-ից 2:00-ն ընկած ժամանակահատվածում վիճաբանություն է տեղի ունեցել Վահագնի գյուղի գլխավոր փողոցում, որն ավարտվել է սպանությամբ։ Գլխի շրջանում ստացված հրազենային վնասվածքից մահացել է նույն գյուղի բնակիչ 44-ամյա Նվեր Քոչինյանը։ Ժամը 2:00-ի սահմաններում Վանաձորի շտաբաղմության կայանից ահազանգ է ստացվել, որ Լոռու մարզի Վահագնի գյուղում հայտնաբերվել է տղամարդու դիակ։ Դեպքի վայրը մեկնել օպերատիվ քննչական խումբը։ Գյուղացիները նշում են, որ սպանվածը լավ ընտանիքից էր, զբաղվում էր անասնապահությամբ ու տարբեր աշխատանքներով, որպեսզի ապահովի երկու անչափահաս երեխաներին եւ հաշմանդամություն ունեցող ծնողներին։ Գյուղապետարանում զարմացած են կատարվածից, ով եւ ինչու պետք է սպաներ Քոչինյանին, դժվարանում են պատասխանել։ Այնտեղ չեն շղթում այն տեղեկությունը, որ սպանվածը համայնքապետի ազգականն է։ Աշխատասեր, բարի, մարդկային, շատ լավ անձնավորություն էր ինքը։ Հիմնականում ինքը տնտեսություն ուներ, անասնապահություն էր անում, խոզապահում իրանց ինքը իր համար, նից բիզնես չունի, որ ասեմ ինչ-որ մեծ գործերի մեջ, հա բիզնեսների մեջ, հա բան, ոչ մի բան, ինքը որտեղ հարմարվել աշխատանքա գտել, աշխատել, այդպիսով իր ընտանիքը կարողացել պահել։ Լոռու մարզի քնչական վարչության պետ Թաթուլ Շուշանյանը նշեց, որ դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ եւ կատարվում են անհետաձգելի քնչական գործողություններ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին եւ 235-րդ հոդվածի առաջին մասերի հատկանիշներով հարուցվել է քրեական գործ եւ կատարվում է նախաքննություն։
Ոստիկանությունը ներկայումս որոնում է կասկածյալին, ըստ էլեկտրոնային լրատվամիջոցների կասկածյալը սպանվածի համագյուղացին է։ Նրանք տարիներ առաջ մտերիմ ընկերներ են եղել, միասին աշխատել են Ռուսաստանի Դաշնությունում, ապա ինչ որ ֆինանսական հարցերի շուրջ համաձայնության չեն եկել, որն էլ վերածվել է թշնամանքի։ Տեղեկություններ կան նաև, որ կասկածյալը Կախյանների ընտանիքից է, ում ընտանիքը 7 մարդ, այդ թվում կանայք և երեխաներ դաժանաբար սպանվել էին 2000 թվականին։ Պաչեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Վահագնի։ Յոլկեքի բանի կողմից, ինձ թվաց թե այն նրանց հայացից հավա, ոչ թե իրանց հավա, առաջ տպարությունը թենց թվաց ինձ, հետո որ սեց կարակի լեզվա կրելած, այդ ժամանակ բանարի իրանց վարորդին զանգեցի։ Այրվել է երկարկանի տան երկրորդ հարկի մի հատված իր գույքով, քնչական կոմիտեի հաղորդագրությունից պարզ է դառնում, որ տունը միտումնավոր հարկի զել են։ Մոխրացած ննջասենյակներից մեկում քննիչները հայտնաբերել են կես լիտր տարողության պապակյա շշով, բենզինի հոտով հեղուկ, քարի կտորներ, որոնցով ջարդել են ննջարանի պատուհանները, իսկ առաջին հարկի պատի տակ կտորով փաթաթված փայտի կտորներ, տան երկրորդ հարկի միջանցքում նաև զինամթերք է հայտնաբերվել։ Քնիչը փակեց, դուռը փակել են, կլոմբել են, պատվանները փակել են, հա, դեպքի վայրի պատվանությունը իրականացվում։ Տանտերը հետախուզման մեջ գտնվող Արմեն Կախյանն է, նրան կասկածում են փետրվարի 22-ին Վահագնի գյուղի բնակիչ Նվեր Քոչինյանի սպանության գործով։ Ընտանիքներ կա, որ բացարձակապես ոչինչի ստեղյակ չեն, այսօր ահաբեկված վիճակով կամ երեխային են տանելու հարցաքննելու կամ ամուսնուն։ Ընդհանրապես մի քանի օր առաջ տեղի ունեցած սպանությունն ու հիմնական կասկածյալի տան հրդեհումը գյուղացիները պատահական չեն համարում, բայց նաև խուսափում են եզրակացություններից։ Նրանք հոգեպես շատ ծանր վիճակի մեջ են, Նվերի ծնողները, ի վիճակի չեն ոչ մի այդպիսի արարք կատարելու, չեմ կարա ասեմ, ով կարող է լինել, չգիտեմ, երեխան անչափահաս։ Միրա հետո իրանք շատ մտերիմ ընկերները էին, թե իրանց մեջ ինչ անցել է, չեմ կարա ասեմ։ Վահագնի գյուղում Կախյանների մասին սկսեցին խոսել 2000 թվականին, երբ դաժանաբար սպանվեցին ընտանիքի 7 անդամները, կանայք ու երեխաներ։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Եվ վերջում եւս մեկ անգամ հիշեցնենք, որ անալոգային հեռարձակումը շուտով կդադարեցվի, այնպես որ հարկավոր է գործի դնել ՏՎԲՏ 2 սարքը։ Անալոգային իսկ թվային հեռարձակման անցնելու գործընթացը ավարտված է։ Ինչպես նշել էր Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդի ցանցի գլխավոր տնօրեն Գրիգոր Ամալյանը, անալոգային հեռարձակումը անջատվելու է, երբ բոլոր շահառուներին բաժանված լինեն սարքերը։ Դոր մարզում ավարտվել է ՏՎԲՏ 2 սարքերի բաշխման գործընթացը։ Մարզի թվով 9709 ընտանիք ստացել է ընդունիչ սարք։ Ընդամենը մի քանի օրից լոռո մարզում դադարեցվելու է անալոգային հեռարձակումը։ Մարզի ամբողջ տարածքում թվային հեռարձակման փասանելի է 9, այդ թվում Ֆորտունա, Լոռոմիակ մարզային հեռուստաընկերությունը։ Այսպիսով Հայաստանի հեռուստատեսությունը մուտք է գործում նոր թվային տիրույթ։ Բոլոր նրանք, ովքեր դեռևս չեն հասցրել ձեռք բերել ընդունիչ սարքեր, պետք է շտապեն։ Հաշված օրեր գուցե ժամեր անց անալոգային հեռարձակումը կդադարեցվի մարզի բոլոր համայնքներում։ Այսպիսով Հայաստանի հեռուստատեսության պատմության մեջ սկսվում է նոր ժամանակաշրջան, որի հիմքում առավել բարձր որակն է հաղորդումների հեռարձակման բանաձև, որ մինչև օրս հասանելի չէր հասարակությանը։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, հաճելի կիրակնորյա երեկո եմ մաղթում, ցտեսություն։